Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ եւ ռադիո լսողներ։ Մեր սիրելի YouTube-ասերներ եւ կոմենտասերներ։ Մեր սիրելի մունաթահարներ եւ լայքահարներ։ Ձեզ ողջունում է առաջին ռազմամասնասիրականը եւ մաղթում բարի կես ժամ։ Գցում ենք ամրագոտիները եւ պատրաստվում իմանալ ինչ է կատարվում աշխարհի ամենագեղեցիկ երկրում։ Այո, խոսքը Հայաստանի մասին է։ Ինչպես է Հայաստանը տոնել մայիսին։ Էլեկտրոէներգիայի թանկացում 80 օրում, ինչի պետք է սենց լինի, ինչի։ Ընդդիմությունը խոստանում է թեժ ամառ, այո, նոր թարմ ցնցումներ։ Կոռուպցիայով զբաղվողներին կպատժի անմիջապես Հովիկ Աբրահամյանը, ով է աչք դրել Հայաստանի ծիրանի վրա։ Եվ այսպես Հայաստանը նշեց Հիտլերին պիսկելու 70 տարին շուկով, աղմուկով ու շատ հավեսով, որովհետև մենք հպարտանելու շատ բան ունենք մեր մասնակցությունը պատերազմին, մեր հերոսները։ Սպասի նարեք, թող մեծերը պատմեն մեր հերոսների մասին, եւ այսպես մենք հպարտանելու իրոք շատ բան ունենք։ Մենք հպարտանելու շատ բան ունենք, որովհետև երկրորդ աշխարհամարտում 1.5 միլիոն ազգամնակցություն ունեցող Հայաստանից 600,000 մասնակցեցին պատերազմին, որից 33,000-ը ետ չվերադարձան։ Մենք կարողացանք ցեղասպանությունից հետո ոչ կանել եւ մեր հրամայականը ցույց տվեցինք նաեւ երկրորդ համաշխարհային առավել եւս Շուշիում։ Դե ստեղ արդեն ոնց որ մեր մյուս հաղթանակները միացան, բայց ինչ անենք, շատ ենք հաղթել մայիսին իրոք։ Դե չեն կանգնում, շարունակում ենք տոնական տրամադրությունը։ Հաղթանակի զբոսայգում տիրում էր խինդ, ուրախություն, հաղթանակի ոգին։ Հաղթանակը տոնում էին բոլորը, մեծից փոքր։ Շնորհավորում եմ այսօրվա կապարությունը։ Մայեստրոն հասցնում էր տոնել ոչ միայն զբոսայգու վրաններում, այլև դե չգիտեմ ես միստեղ ուր էր։ Ինչ կապ ունի ուր էր, կարևորը ում հետ եւ ինչ հավեսով։ Ուրա ընկերներ, ուրա։ Դեռ չխմած ուրա մի ասա։ Նույնիսկ դրա վրա չեն կանգնում, տոնում ենք նաեւ Կարմիր հրապարակում։ Հաղթանակ! Այո, նարեկ ամենաշատն է ոգևորվել։ Եվրոպեներ անց համատեղ են հետևելու օրվա գլխավոր համաշխարհային իրադարձությանը։ Հայաստանի զինված ուժերի 64 հոգանոց զորախումբն առաջնորդում է գնդապետ Աշոտ Հակոբյանը։ Աշոտ Հակոբյան։ Իսկ այդ ընթացքում հակահիտլերական կոալիցիայի դաշնակիցները ոչ պակաս ուրախությամբ տոնում են նաև Երևանում։ Ուրա! Վորոնիժը, Կիևը և Մինսկը А в первую очередь за освобождение Еревана, Ленинакана, Кировакана и Алаверды. Поэтому Великая Отечественная война, победа 9 мая – это наша общая победа. И те наши воины, освободители Шуши и Нагорного Карабаха, которые освобождали Шуши в 92 году, они воспитывались на примере маршала Баграмяна, Бабаджаняна, Исакова, Хампиянца и дважды Героя Советского Союза Нельсона Степанина. Спасибо за внимание. Спасибо. С победой вам. Мы всегда вместе. Спасибо. В День Победы мы поздравляем всех с этим замечательным праздником. Ура! Ура! Верчапес Сергей Нельвокеровец, айо Майси и Ниндеж Варезе спел эмоционера. Ура! Ура տենց չեն ասում։ Բա ոնց։ Դե մի քիչ ավելի դուխով։ Այ սենց։ Ուրա! Ուրա! Այ այդ ուրիշ, իսկ մեր հատուկ տակից մեր Խաչատրյանը այս պահին գտնվում է Բեռլինում։ Ինչպես է Գերմանիան նշում այս օրը, մհեր։ Դե սովորական էլի, մի քիչ կոմպլեքսավորված են, բայց հիմնականում խաղախ խոստանում են, էլ տենց բան չեն անի։ Դե լավ է, իսկ չեն ուզում ինչ որ ակցիա անել այդ օրվա կապակցությամբ։ Հա, ասենք նենց որ զգանք, որ խաղաղություն են ուզում։ Դե պատրաստվում են արդեն Mercedes ու BMW մեքենաները մոտակա 2 ամսում կես գնով վաճառել դաշնակիցներին։ Լուրջ։ Չէ, վայ, Մերկելը արդեն գնաց Մոսկվա, հետ եկավ։ Ամեն ինչ նորմալ քաղաքակիր ձևերով է։ Դե ուրեմն մի ոպե։ Դե ուրեմն եւս մեկ անգամ շնորհավորում ենք բոլորիս մեծ հաղթանակի հետ կապված։ Այո, այս մասը այդքան երգիծական չի, ինչքան պատմամշակութային։ Բայց չենք որանում, որ Arm Comedy-ն դա նախ եւ առաջ մշակութակրթական հաղորդում է եւ պատմամշակութային։ Դե բայց ավելի շատ մշակութակրթական։ Մ
Հայսյան տոներից կտրվելու ու միանգամից իրականություն վերադառնալու առաջարկ են արել Հայաստանի էլեկտրական ցանցերը։ Ապա ինչ առաջարկ են ներկայացրել ավելի մանրամասն։ Հայաստանի էլեկտրական ցանցերը հայտ է ներկայացրել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, առաջարկելով բնակչությանը մատակարարվող էլեկտրաէներգիան թանկացնել ավելի քան 17 դրամով։ Գիտեք ինչ, շատ հետաքրքիր առաջարկ է, շատ գրավիչ, բայց չէ։ Չէ, no, нет, nein! Ու քանի sense իրար առաջարկություններ են կանում, մի առաջարկել մենք անենք, էլի նորմալ է, չէ՞։ Հա, բա ոնց, առաջին ռազմանասերական առաջարկում է էժանացնել էլեկտրաէներգիայի սակագինը 17 դրամով։ Առաջարկում ենք հիմա։ Ընկերության հայտարարության համաձայն հեծը առաջարկում է բնակչության համար էլեկտրաէներգիայի 1 կիլովատժամի ցերեկային սակագինը ներկայիս 41.8 դրամից հասցնել 58.9 դրամի, գիշերային սակագինը 31.8-ից 48.9 դրամի։ Ոնց որ ահագին համառ ենք, հա, ամբողջ ուժերով երկրի գլխավոր հակաակցիան են կազմակերպում, գների կտրուկ թանկացում շտապեք մասնակցել։ Ու հելը առաջարկվող նոր գները 58 դրամ 90 լումա ցերեկը ու 48 դրամ 90 լումա գիշերը, իբր նուրբ հոգեբանական հաշվարկը, հա։ Հա, էլի տղա եղեք, ասեք 59 ու 49 դրամ։ Էս էլ ո սուպերմարկետ չի, որ տեսնենք լվացքի փոշին 995 դրամ է, վազենք առնենք մտածելով, որ դուսքի 1000 դրամ չկար։ Նարեք, բայց լվացքի փոշին 995 չի։ Իսկ կյանքում լվացքի փոշի չեմ առել։ Հա։ Եթե հանձնաժողովը հաստատի առաջարկվող սակագինը, ցերեկային ժամերին էլեկտրաէներգիան կթանկանա մոտ 40%-ով, իսկ գիշերը ավելի քան 53%-ով։ Այսինքն հեծը ուզում է խթանի ծնելիությունը Հայաստանում։ Այդ ոնց։ Դե հենց գիշերը գալիս է, լույսերը, հեռուստացույցը, կոմպը անջատում եք ու ծնելիությունը բարձրացնելու։ Կամ ինչպես ծնելիությունը հեծում են ասում բաժանորդների զանգվածի ընդլայնում։ Էներգետիկայի և բնական պաշարների նախարար Երվան Զախարյանը հայտարարեց, որ ռուսական ընկերության վատ կառավարման, ինչպես նաև դրամի կտրուկ արժեզրկման պատճառով սպասվում է էլեկտրաէներգիայի թանկացում։ Նախարարը մանրամասնել էր, որ Հայաստանի էլեկտրական ցանցերը կուտակել է 250 միլիոն դոլարից ավելի պարտք։ Դե իսկ ինչպես են ամբողջ աշխարհում օգնում պարտքի մեջ ընկած վատ կառավարվող ընկերություններին, դե իհարկե ավելի շատ փող են տալիս։ Ես որպես դաժան հեգնանք էի նախատեսել, հետո հիշեցի, որ տենց էլ անում են բոլոր երկրներում Wall Street-ի ընկերությունները մեզ օրինակ։ Բայց ոնց է, ոնց է այդ աստիճան վատ գործերը էլեկտրական ցանցերում։ Դու լույսի փողը ուշացրել ես, այդ չէ կանջատեն։ Ես էլ չեմ ուշացրել։ Հերոստատիտողն էլ եթե հիմա նայում է, ուրեմն չի ուշացրել։ Բա ինչի, ինչի է տենց վիճակը։ Հələ վաղտա եղել ես 100 դոլար էլ հանել, ավել եմ տվել։ Չէ, այդ մեկը սուտա, բայց մեկը չեմ հասկանում, ինչի է սենց վիճակը։ Մենք գործում ենք մի կազմակերպության հետ, որը աշխատում է վնասով արդեն երրորդ տարին, որը փոխանակը տարեկան մոտ վերապես 13-14 միլիարդ դրամի շահույթ ստանա, կուտակումը տարեկան 9-10 միլիարդ դրամի վնաս, եւ միաժամանակ զբաղվում է բարեգործությամբ։ Երկու տարվա ընթացքում 12-13 թվականի ընթացքում նա 3 միլիարդ 300 միլիոն դրամի չափով բարեգործություն է կատարել։ Նախ 4 ձեռքով ողջունում ենք, երբ մեծ ընկերությունները բարեգործություն են անում, բայց կլի դուք ուղղակի վնասով մի աշխատեք, բարեգործությունն էլ թող օրինակ Vivacell-ը անի։ Հա, թե չէ ստացվում է, որ մեր նստատեղով ոնց որ մեզ լավություն եք անում, իսկ մեր այդ տեղը նախընտրում է, որ փոխարեն ուղղակի լույսը չթանկանա։ Հանգիստ թողեք այս տղուն նստատեղը, երրորդ անգամ եք թանկացնում 2 տարում։ Այ այդ մի շտապի 2 տարին դեռ չի լրացել, կարող է այս թանկացումից հետո մի 3-4 դրամ էլ ուզենան թանկացնել։ Իդեպ որքան ժամանակ կա միջև այս նոր թանկացումը։ Ամենաուշը 80 օրում առիթնը կիմանա վաշնական սակագների վերաբերյալ։ Դեժոր ջան, քանի չի տանկացել, արագ հեռախոսները հիմա դնում ենք լիցքավորման, ինչ որ ծնունդ բանի թե ունեք, արագ նշում եք, ինչից հետո անցնում ենք էկոնոմ ռեժիմի։ Այսինքն հեռուստացույցը միացնում ենք բացառապես արմ կոմեդիի ժամերին, ինչից հետո անջատում եք ու գնում հեծի բաժանորդների քանակը զանգվածը ընդլայնելու։ 80-որ չեր անցել։ Ու հիմա մենք չենք պատրաստում այդ զանգվածը ընդլայնել։ Հա, առավել եւս ստեղ։ Իսկ հիմա մի քիչ ներքին քաղաքականության մասին։ Ազգային ժողովի կեպազրույցներում այս օրերին տիրում էր բարձր տոնական դրամատրություն։ Բոլորը գո ու երջանիկի միմյանց շնորհավորում էին, գովում էին։ Մեր իշխանությունները ուղղակի անմեղսունակ են։ Պրոբլեմները չտեսնել, ասենց վստահ ձեռքով երկիրը տանել դեպի կորցանում, դա կարող են անել միայն անմեղսունակ
կառավարիչները։ Դե օքեյ, տոնական տրամադրությունը 1-1 զիջում էր կառուցողական քննադատությանը։ Միանգամից ասենք, որ իշխանությունները համամիտ չէին, որ իրենք անմեղսունակեն։ Բայց բանավեճը շարունակվում էր, բնականաբար իշխանությունը պետք է հիշեցներ 90-ականները։ Հանրապետական Վահրամ Բաղդասարյանն ասաց, չի ցանկանում քննարկել 90-ականների վիճակը, զուգահեռներ անցկացնել։ Դա կլինի քաղաքական գործիչ, կլինի քաղաքական ուժ, կլինի հասարակ քաղաքացի։ Եթե դրականը չի տեսնում եւ միայն չարությամբ հավիանքներով ցանկանում է ստվեր գցել, ինչ որ մի երևույթի կամ իշխանության վրա կամ գործողությունների վրա, ես դպատակարմար չեմ գտնում նման մարդկանց ընդհանրապես պատասխան տալ։ Լավը չեն տեսնում, չկա այդ մշակույթը էլի։ Բայց մենք մոռանում ենք մեկ այլ շատ կարևոր մշակույթի մասին։ Սիրելիներս, չի կարելի միմյանց տենց գծել ու փնովել ճեպազրույցների ժամանակ։ Ամոթա, դրա համար գույցուն ունեն արժանիստերը, այնտեղ պետք է միմյանց միս ուտել։ Իսկ ընդդիմությունը չի սпасում իշխանության մեղսունակացմանը եւ պատրաստվում է փողոց դուրս գալ։ Լուրջ։ Չգիտեմ։ Հարցի լուծումը կարծում են ժողովրդի ձեռքում է, 100 հազարներով պետք է դուրս գան փողոց։ Նման գործընթաց այս պահին ամենահավանականը կապված է լինելու սահմանադրական գործընթացի հետ։ Իսկ այդ 100 հազարները արդեն գիտեն, որ փողոց են դուրս գալու։ Կամ գոնե այլընտրանքային գործընկերները։ Այլընտրանք չեն արդեն, արդեն քանի ամիս է ընդդիմություն են։ Որ իրավիճակի փոփոխության արդյունքում որևէ այսօր նախադրյալներ չկա, որ ակտիվ համաձայնեցված գործողություններ լինեն։ Կյանքը ցույց կտա, եթե կլինեն խնդիրներ։ Հա։ Լավ, բայց սեփական կարծիք չկա, հեղափոխություն բան չեք ուզում անել։ Հա, էլի առաջ անցնենք ու էլ բարձենք։ Անձամբ ես հեղափոխական իշխանապողությունների դեմ եմ եւ համարում եմ դա սպառնալիք պետականությանը։ Բայց լավ, վերադառնանք ավելի ընդդիմադիր ընդդիմությանը։ Ինչը կարող է դրդել ժողովրդին դուրս գալ փողոց։ Ավելի ու ավելի ակնառու դարձող այդ անմեղսունակությունը իշխանությունների առաջացնի ավելի շուտ մի գործընթաց, որում նորից մարդիկ դուրս կգան փողոց։ Մնում է ավելի ու ավելի անմեղսունակ դառնա իշխանությունը։ Բայց ինչի՞ց ես վերցրել, որ դա ժողովրդին դուր չի գալիս։ Իսկական ժողովուրդը այնքան բան է տեսել, որ անմեղսանակությունը գուցե նրան արդեն զվարճացնում է։ Բայց ամեն դեպքում նորից թող ժողովուրդը լսի փրկության բաղադրատոմսը։ Այս ապելի ռեժիմից ժողովրդին հնարավոր է ազատվել միայն մեկ դեպքում, եթե ժողովուրդը 100 հազարներով դուրս գա փողոց։ Որ հանկարծ ինչ-որ տուզիկ 50 հազարով դուրս չգա, էլի։ Հա, էլի, որովհետև հոգնեցինք այդ մինի նանո հավաքներից։ Ժողովուրդ ջան, դու ստեղ ես։ Սպյուրքն է, ժողովուրդը դուրս է եկել 100 հազարով փողոց։ Ահա, պաստորին ազդեց կոչը։ Իսկ ինչ ռազմավարություն ունի ժողովուրդը իշխանապողության հարցում, հը։ Ինչ իշխանապողություն, դուրս է եկել 5 րոպե ծխի հետ գա։ Այդ ծխը լրիվ համանում է, էլի։ Հա, լրիվ անմեղսունակ է դարձում ժողովրդին։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը խստագույն զգուշացում արեց Ծիգերի ղեկավարներին։ Ծիգը դա ծրագրի իրականացման գրասենյակն է։ Մարդը կարող է հերոստատիտողը չիմանար մոտիկից դրանք։ Խստագույն զգուշացում Ծիգերի ղեկավարներին՝ զերծ մնալ կոռուպցիոն ցանկացած դրսևորումից։ Հակառակ դեպքում ոչ միայն կազատվենք նմանատիպ պաշտոնյաներից, այլ անձամբ հետամուտ կգրեմ օրենքի ամբողջ խստությամբ վերջիններիս պատասխանության ենթարկելու հարցում։ Այլ կերպ ասած, բյուջեից փող ներս անող Ծիգերի ղեկավարներին ցիկտիր կանեն պաշտոնից։ Բայց ինչ են ամեն անգամ շեշտում, որ այսինչ մարմնի ներկայացուցիչներին կոռուպցիայի դեպքում կպատժեն, ոնց որ ասենք այդ Ծիգի ղեկավարներին այ մարդասպանության դեպքում բանդ կնստացնեն։ Չէ՞ որ օրենքը բոլորին է վերաբերում։ Ինչ որ բանից հուշում ա, որ կոռուպցիայով բոլոր զբաղվողները թեթևանքներից տեղյակ են արդեն։ Այս գործընթացներում հրապարականության ապահովումը անհրաժեշտություն է։ Ի վերջո քաղաքացին հասարակությունը պետք է իմանա, թե որտեղ եւ ինչպես են ծախսվում ներգրավող ֆինանսական միջոցները։ Դենտիրա հրապարականությունն է պետք ապահովել։ Հրապարականություն մտի։ Մեծ Մանթաշի միջնակարգ դպրոցի վերակառուցման ձգձգված աշխատանքների ցուցանիշով 4 տարի այն թերևս դարձել է ռեկորդակիր։ Շինարարական կազմակերպությունը խնայումներ է կատարել աշխատանքներում, որ անգամ երևակայությունից դուրս է։ Ասենք հնարավոր չէ պատկերացնել, որ արտաքին հարդարման աշխատանքը կարելի է կատարել ընդամենը գաճով։ Այսինքն մեծ մանթրաշ, մեծ մանթաշում։
Իսկ դպրոցաշինության ցիգում տեղյակ են։ Աշխատանքների ավարտի ստույգ ժամկետը ճշտելու ակնկալիքով զանգահարում ենք կառուցապատողին։ Պարզվում է, դպրոցը շահագործման է հանձնվել 2013-ի դեկտեմբերին։ Դպրոցաշինության ցիգի հետ ստորագրել են աշխատանքների կատարողականը։ Դե կարևորը կառավարությունում գիտեն սրա մասին։ Գիտեն, գիտեն, չէ՞։ Վարչապետն ասում է, տարիներ շարունակ ձիգերի միջոցով մեր երկրում միլիարդների ներդրումներ են իրականացվել, սակայն որպես կանոն ավելի շատ խոսվում է կոռուպցիոն սկանդալների, չարաշահումների, քան իրականացված աշխատանքների մասին։ Հա, ուղղակի դե կոռուպցիոն դեպքերը միշտ մի տեսակ ավելի հիշվող են։ Մի հատ էլ կարելի է տալ մեծ մանթաշը դպրոցը գտես։ Անորակ աշխատանքների պատճառով ստիփած փոխել են պատուհանները, ծեփը թափվում է, պատերը խոնավանում։ Դժգոհում ենք շինարարական բաթ աշխատանքների համար։ Ինչպես դարերն են նոր քաշած։ Հա, ծածկուտին չդիմանալու, օգտեց ու վայ։ Բարի լուր հայ-ամերիկյան հարաբերությունների ենտուզիաստների համար։ Հայ-ամերիկյան առևտրային հարաբերությունների ենտուզիաստների համար։ Առևտրի և ներդրումների մասին հայ-ամերիկյան համաձայնագիրը հնարավորություն կտա ընդլայնել երկկողմ առևտրատնտեսական համագործակցությունը և դրական կանդրադառնա Հայաստանի տնտեսության վրա։ Իսկ ասենք ինչ, ասենք ես գործարնեմ, ասենք ինչ։ Սիրիե, փորձում եմ հարցնել, ինչ կոնկրետ օգուտ կարելի է ակնկալել այս պայմանագրից։ Հայ-ամերիկյան պայմանագրից։ Հայ-ամերիկյան առևտրային պայմանագրից։ Հա, ասենք ինչ։ Հայաստանյան բիզնեսը այսօր օգտվում է ԱՄՆ կողմից շնորված GSP համակարգից, ինչը ենթադրում է արտոնություններ, այդ թվում ցածր մաքսատուրքեր ամերիկյան շուկա արտահանում իրականացնող հայ գործարարների համար։ Համաձայնագրի ստորագրման արդյունքում հայկական կողմը իրավունք կստանա ընդլայնել արտոնյալ պայմաններով արտահանվող ապրանքների ցանկը։ Ինչքան է ընդլայնվել ցանկը։ Կարող է մեր ծիրանի վրա են աչք դրել։ Հազիվ մի տարի նորմալ բերք հակպնում, մեկ էլ հոպ ինչ որ նոր առևտրային համաձայնագիր։ Չլի դա գոնե աշտանը ստորագրեք։ Հա, ու որ մենակ լոբու վրա տարածվի։ Մաքսիմում բողկի։ Իսկ սփյուրքը ինչ ասում։ Դե, իմ կարծիքով։ Չէ, դու չէ, մյուսը։ Ամերիկայի հայկական համագումարի Երևանյան գրասենյակի ղեկավարի պաշտոնակատար Արփի Վարդանյանը այսօր ազատությանը ասաց. նման պայմանավորվածությունները կօգնեն զարգացնել հայ-ամերիկյան հարաբերությունները, ինչը հատկապես կարևոր է Հայաստանի համար, որը իր անվտանգությունից ելնելով պետք է ձգտի դիվերսիֆիկացնել առևտրատնտեսական հարաբերությունները։ Ոչ մի երկիր չի կարող մնա ապրի գոյատևի որպես գղզի, ու Հայաստանը չի կարող որպես գղզի մնա։ Ինչ գղզի, ծիրան եք ուզում, տենց էլ ասեք։ Երեք չի մարդը $1,000 չեք կցվում բանկերին, մի հատ էլ ծիրան եք ուզում։ Իսկ բանը, կարող է ծիրանի մասին չի խոսքը։ Համաձայնագրի արդյունքում Հայաստանում ստեղծվող ամերիկյան IT ձեռնարկությունների արտադրանքը այլևս պաշտպանված կլինի ԱՄՆ-ում գործող մտավոր սեփականության համակարգով։ Սա ըստ Ջրբաշյանի կարող է լուրջ խթան հանդիսանալ հայաստանյան տնտեսության համար ռազմավարական նշանակություն ունեցող IT ոլորտի զարգացման համար։ Հա, լավ, այդ մեկը հարց չկա։ Հանգիստ ստորագրենք։ Մենակ ծիրան չկպնենք, թե չէ IT բան տարեք։ Դե Arm Comedy-ն էլ այսօր այսքաններ։ Վերջում եկեք այս գեղեցիկ ավանդույթի համաձայն դիտենք օրվա վիդեո բոցը։ Պարոն Վասպան, ավցնով եք պայքարի միջոցը, որն է ձեզ նման երևույթներին։ Որ երևույթ։ Եվ Սուրեն Պետյանի ոնց քրեացի երևույթներից։ Ոյ հոգիս։ Այնքան մեթոդներ կան, որ ես սկսեմ այդ մեթոդներից խոսեմ, հաստատ ուղիղ ցնցում կստանաք։ Ահա եւս մեկ հուզիչ պահ, երբ մենք Arm Comedy-ին հանձնում է բաժակ, մեգա բաժակ մեր հաղթողներից երկուսին։ Մենք գտնվում ենք մի կոյան մեկ հասցեում, որտեղ եւ հրամանել են մեր բարեկամները, տղաները, չգիտեմ ոնց է քիսելու, բայց հեսա։ Այս գեղեցիկ մեգա բաժակով, բայց ավելի մեգա ստով, ուզում ենք ասել, ո՞վ է դա։ Ավելի սմաչիլը ավելի բարձր։ Don't you know?